չեմ հասցնում, ժամանակ չկա, օրն ավարտվեց, ես չվերջացրեցի, ազատ ժամանակ չեմ գտնում։ Եթե այս արտահայտություններն ամեն օր կրկնում եք, ուրեմն դա խոսում է ոչ թե ժամանակ չունենալու, այլ այն ճիշտ չկառավարելու մասին։ Ինչպես մասնագետներն են ասում, արդյունավետ աշխատելն ու երկար աշխատելը տարբեր հասկացություններ են։ Իսկ եթե դուք շարունակում եք արդարացնել ձեր միշտ զբաղված լինելն ու ազատ ռոպե չգտնելը, ապա առաջարկում ենք հետևել մի քանի պարզ, բայց կյանքի որակը գլխի վայր փոխող կանոնների։ Ուղղակի պլանավորի։ Եվ պլանավորումը պետք է անպայման պարբերական բնույթ կրի, այսինքն եթե միայն մի օր ենք պլանավորում, կարող է շատ այդքան արդյունավետ չլինի։ Ու պլանավորման կարևոր օրենքներից է նաև գրավոր տեսքը։ Այսինքն, իհարկե ժամանակակից դարում հեռախոսի մեջ կան տարբեր հավելվածներ, համակարգչային տարբեր տեխնիկաներ կան, բայց կարևորը ինչ-որ միտեղ գրելն է։ Ժամանակի 20%-ը միշտ պետք է ազատ թողնել, քանի որ մենք միշտ կախված ենք արտաքին գործոններից, ուրիշ մարդկանցից, խցանումներից, արտաքին որոշ երևույթներից, եղանակից, ինչու՞ չէ, դրա համար ժամանակի 60-ից 80%-ն են սովորաբար պլանավորում, իսկ այն 20%-ը սովորաբար ավելի ազատ են թողնում։ Հետաքրքիր մի բան էլ կա, ժամանակի խժրը չի համարվում ոչ ասելու ունակություն չունենալը։ Այսինքն, ենթադրենք այդքան էլ կարևոր չի, բայց այդ պահին քեզ զանգում է ընկերուհիդ, ինչ-որ բան է ուզում քննարկել, որը դու կարող ես հետո էլ անել, բայց դու կարևոր գործը թողնում ես ստիպված, որովհետև չես կարողանում ընկերուհիդ ասել, չէ, ու իրար հետ ինչ-որ քննարկման մեջ ես մտնում, բայց արդյունքում քո գործերը մնում են։ Մի հետաքրքիր զվարճալիանով եւս մի հնար կա, կոչվում է գորտի մեթոդ, գորտի հնար, որի հիմքում ընկած է այն, որ եթե դու առավոտը գորտ ես կերել, դժվար այդ օրվա մեջ քեզ հետ ավելի վատ բան լինի։ Մի քիչ հումորային է, բայց իրականում մեթոդի էությունը կանում է նրանում, որ եթե կա ինչ-որ բարդ, քեզ մի քիչ անհանգստացնող, ոչ հատ հաճելի աշխատանք, ապա արա դա առավոտը։ Ինչու՞, որովհետեւ եթե դու դա առավոտյան չես անում, ենթադրենք հեռախոսազանգի ինչ-որ մի կոլեգայի հետ, ում հետ մի քիչ տհաճելինելու, դժվար է լինելու, երբ որ դու դա հետաձգում ես, քո ամբողջ օրը դու անընդհատ դրա մասին ես մտածում, ու քո մյուս գործերը դրա պատճառով ավելի ոչ արդյունավետ կարող են լինել, դրամատրության վրա կարող է ազդել ու անընդհատ քո լարվածությունը գնալով շատանա։ Չգիտեմ, որ մեկնանեմ, արտահայտության հետ չառնչվելու համար երբեք մի հետաձգեք նաև 2 րոպե պահանջող գործողությունները, արեք դա հենց այդ պահին, այլապես այն ձեզանից ավելի շատ ժամանակ կխլի։ Իրականում այդ փոքր գործեր, որոնք մեզ թվում է, որ փոքր է, մենք կարող ենք իրան անել հաջորդ օրը, բայց երբ որ այդպիսի գործերը շատանում են, իրանք գալիս են, դառնում են այն, որ ես նշեցի, կարևոր եւ շտապ խնդիրների, ոնց որ ասեմ, ծավալը շատ մեծանում է, եւ մենք ելին գնում ենք լրացուցիչ ստրեսի մեջ։ Ինչպես ասում են, այսօրվա գործը վաղվան չեն թողնի, ուստի ընդմիշտ հրաժարվեք նաեւ վաղը կվերջացնեմ արտահայտությունից։ Քանի որ հաջորդ օրվան եթե թողնում ես, ստացվում է դու հաջորդ օրվա ժամանակն ես կողանում։ Ժամանակի պլանավորման մեջ արդյունավետ հնարներից է համարվում նաև 6 խնդիրների մեթոդը։ Ինչ այն իրենց ներկայացնում, ինքը նշանակում է, որ դու այդ օրվա համար առանձնացնում ես 6 գործ, որոնք որ կարևոր են եւ անհրաժեշտ եւ շտապ միգուցե։ Եվ ընդհանրապես չես մտածում մյուս խնդիրների մասին։ Սա ավելի արդյունավետ է այն մարդկանց կողմից, որպեսզի նրանք կիրառեն, ովքեր որ դժվարանում են կողնորոշվել, որը անեն, որից հետո անեն, անընդհատ բոլոր հանձնարարությունների մասին են մտածում, բոլոր գործերը եւ շատ են լարվում։ Իսկ այս մեթոդը, եթե իրենք մի քիչ ավելի հաճախ կիրառեն, ուղղակի տետրիտ մեջ 6 հատը գրում ես եւ այդ 6 հատն ես անում, մյուսների մասին արդեն չես մտածում։ Բավականին փորձեցուցածվել, որ բավականին արդյունավետ մեթոդ է։ Ժամացույցի ծլակների ետևից շնչակտուր վազելու փոխարեն փորձեք նրան համահունչ քայլել։ Կարևորեք ամեն բարկյանը։ Մտածում եք չափազանցնում ենք, հարցրեք այն վազորդին, ով դրա շնորհիվ օլիմպիական ոսկե մեդալ է շահել։ Գոհար Ներսիսյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։